Բարև ձեզ ընկերներ, ես Վարան եմ Միրակյան, մենք մանթաշանական զրույցները շարունակում ենք, այսօրվա թեման շինարարությունն է, շինարարական բիզնեսը ընդհանրապես, մեր հյուրերը շինարարության անմիջական կապ ունեցող մարդիկ են, մենք կարծապատման թեմայով հաղորդում արել ենք, կարող եք նայել մի 2-3 հաղորդում այն նախորդում, հիմա մեր հյուրերը մանթաշանցի էլի անդամներ, բայց շինարարական բիզնեսից, Ալիք Նաբասենցյան, Ալտեքի հիմնադիր, իրենք հիմնականում աշխատում են դուր պատուհանի մետաղապլաստե դուր պատուհանի ոլորտում, բայց նաև ընդհանուր ավելի լայն շինարարական պրոյեկտներ ունեք, չէ՞, ասֆալտապատում, տեխնիկայի հետ կապված պրոյեկտներ եւ այլն։ Եվ Նարեկը Դանելյան, Prof Energy Group-ի հիմնադիր, Նարեկին եք զբաղվում պրոյեկտ ճարտարապետական եւ դիզայն նախագծերով պրոյեկտների շենքեր, տներ եւ այլն։ Այո։ Ճիշտ է։ Այո։ Երկուսն շինարարության ոլորտից։ Շատ լավ, սկսենք Ալիքից, կպատմես ոնց եղավ, ոնց է սկսել ու ինչ ունենք հիմա։ Նախ ողջունում եմ ձեզ, շնորհակալություն Վարհան ջան այս հնարավորությունը ընդեռնելու համար։ Մենք սկսել ենք բիզնեսով զբաղվել 2016 թվականից, հենց նոյեմբերի 1-ով էլ ֆիքսված ամեր հենց իրավաբանական հարցան։ 16 նոյեմբերի 1, հա, նոյեմբերի 1։ Իրականում մինչև էլ մենք ծանոթ ենք եղել Վարհանի հետ, այդ բիզնես խմորումների մեջ եղել ենք, մարքեթինգային դասերի ենք եկել, մասնակցել ենք, մի խոսքով ոնց որ այդ ժամանակից սկսած արդեն ուսում ավարտելուց հետո շատ ուսման մեջ էինք, այսինքն մագիստրատուրա, ասպիրանտուրա, փորձում էինք համատեղել բիզնեսով զբաղվել, հետո ոնց որ բիզնեսը ավելի ոնց որ ակտիվ գտնվավ, գիտությունից տարավ դեպի բիզնես։ Դե տեխնատոզականը պաշտպանել, ինչ ասես։ Չէ, չեմ պաշտպանել, ասպիրանտուրան ավարտել եմ, տեխնատոզականից չեմ պաշտպանել, հա։ Իրականում բիզնեսը զբաղ սուտ այն բանը, որ ասում եմ, բիզնեսով զբաղվես, ձեր հետ էլ գիտություն կամ ուրիշ բան չի, մի բանով պետք է զբաղվես, իրականում դա ավելի ճիշտ է։ Սկսելը դե առանձնապես ինչ որ մի ֆուրորով չենք սկսել, մենք հիշում եմ, որ ես կարամ գումարային էլ ասեմ, ինչքանով ենք սկսել, այսինքն իրականում 2000 դոլար, այսինքն 1 միլիոն դրամով եմ ես սկսել այս ամեն ինչը։ Ինչ է սա այդ 1 միլիոն դրամը, էլի որովհետև հիմա այս պայծառությամբ դուք մի քանի 100 միլիոն դրամ շրջանառություն ունեք, չէ՞, ու ինչ անել, որ ասենք 5 տարվա մեջ 1 միլիոն դրամը դառնա մի քանի 100 միլիոն դրամ, էլի այդ ոնց որ գաղտնիքա էլ այս։ Հա, նախ սկսել ենք, մենք մեզ համար աշխատանք այն միջավայր ստեղծեցինք, այսինքն այդ գրասենյակը վերցրեցինք, որով արդեն մտանք ոնց որ այս ասպարը, մեր նշեմ, որ մենք ոչ միայն մետաղապլաստե դուր պատուհան, այլ ալյումինե կոնստրուկցիաներ, ապակե կոնստրուկցիաներ, այսինքն ուղղակի մարդկանց մոտ ոնց որ նստած այն եվրո դուր պատուհաններ հասկացողությունը, հիմա այս ոլորտը ինքան է զարգացել, արդեն դուրս է եկել այդ միայն պատուհան, իսկ մենք որ մտանք այն բանով, որ մենք ոչ թե դուր պատուհաններ արտադրող ընկերություն ենք, այլ լուծում տվող, այսինքն մարդկանց փիլիսոփայությունը դրանք է դեպյալում, որ մենք ոչ թե մարդկանց դուր պատուհան ենք վաճառում, այլ տակություն, էներգախնայողություն, այսինքն ինչ-որ խնդիրներ կան, որոնք պետք է լուծում ստանան, հա, կոնկրետ մեր սպեսիֆիկ ոլորտով, մենք այդ փորձեցինք այդ բանով գնանք առաջ, եւ ինքը իհարկե ստացվեց, էլ որովհետեւ բիզնես փիլիսոփայությունը ճիշտ կլինի սկսես ոչ թե բոլորը, որ մի բան անում են, մենք էլ նույն բանը անենք, այլ փորձես մի փոքր մտածելակերպով թե դու տարբերվես, այդ տարբերությունը, այդ աշխատանքը, այդ ամենուր աշխատանքը իր արդյունքը տալու է, մի օրով չէ, մի ամսով չէ, էլի։ Իսկ այդ ինչ վերաբերում ինչ արեցինք, այդ մենք գրասենյակը վերցրեցինք, սկսեցինք գրասենյակներում ուղղակի պատվերներ վերցնել, հետևել պատվերներին, արտադրությունը ոնց որ outsource էինք անում, հա, արտադրողներ առանձին էին, բա այդ մոդելը դրսում տարածված է, էլի։ Այսինքն գրասենյակը վերցնես, դու պատվերը ստանում ես գրասենյակով, բայց գնում ես ուրիշ, ասում ես, որ ես եմ անելու, չէ՞, բայց գնում ես, հա, ասենք արտադրող, հա, գին որակ այդ հարաբերակցության մեջ իրականում պատվիրատուին հետաքրքրել չի կոնկրետ դու կանես, այսինքն քո ձեռով կանես, թե այդ որակի բան կստանաս ուրիշների մոտ, մենք մեր եկամուտի հաշվին իհարկե, որտեղ շուկայում չես կամ արտադրություն չունես ու բարձր եկամուտ ունես, էլի։ Մենք մեր այդ եկամուտի հաշվին մի քիչ բան փորձ սկսեցինք փորձառու դառնալ, ավելի բարդ նախագծեր իրականացնել, ու այդ արդեն հասանք այն մակարդակին, որ կարող ենք մենք ունենայինք մեր արտադրությունը, ու սկսեցինք արտադրությունը բարձակալել, հետո հիմա ունենք արդեն մոտ
7000 քառակուսի մետրի վրա արտադրություն, չենք փակում արտադրական բոլոր ցիկլերը, բայց մոտ 70-80% արտադրական պրոցեսներ մեր մոտ ենք անում, այսինքն դե կա սպეციფიկ, եթե մարդիկ ապակու բան մյուս հետ կապ ունեն, պատկերացնում են մեծ բաներ կան, հաստոցներ կան, թրծելու, մրծելու, դրանք մենք չենք անում, բայց զուտ պատուհանների արտադրությունը 0-ից մինչև վեր, չափագրուց մինչև տեղադրում ենք իրականացնում։ Շատ լավ, դասական մոդելը, ըստ էության նաունա դասական մոդելը միշտ ասում են, չգիտեմ, որ եթե քիչ գումար ալնում, որ ասում ունեմ 2000 դոլար կամ 1000 դոլարի ինչ անեմ, հենց այս մոդելն է, էլի որ դու պետք է բան անես, վաճառք անես, մնացած ծառայություն անես, ամեն ինչ։ Իրականում վաճառքը փորձեցինք վաճառք անենք, մեր մոտ առաջինը ի՞նչն է, մենք հասկացանք, որ մեր մոտ վաճառքը ստացվում է, նորից սկսեցինք արտադրել, որտեղ ցանկացած բան ըստ երևույթի մենք կարանք արտադրենք, բայց վաճառելն է դժվար, որովհետև մի բան թանկանստում, մի բան մենք լավ չենք կարող իրականացնել ու հիմնական բանը թվում է դրան մեջ է էլի։ Շատ լավ, շնորհակալություն։ Նարեկ ջան, կպատմես քո պատմությունը, երբ ես սկսվել, ինչից։ Նայեք, մեր պատմությունը կարանք երկու փուլի բաժանենք։ 2007-ից մինչև 2017 ու 2017-ից հետո։ Երբ որ 2007 թվականին ընկերությունը հիմնադրվեց, այդ շրջանում մենք բացառապես զբաղվում ենք էներգետիկ ոլորտով։ Անունն էլ հուշում է, հա։ Prof Energy, հա, ես միշտ մտածում եմ ինչ կապ ունի այս տեղից է գալի, ակունքները տեղ են, զբաղվում ենք էներգետիկ ոլորտում, խոշոր նախագծեր ենք իրականացնում։ 2007 թվականին։ Այո։ Այդքան տարեկան եք եղել։ Ես եղել եմ այդ ժամանակ 15 տարեկան եմ եղել, այդ ընտանեկան, հա, ընտանեկան։ Հա, դե դրա համար բաժանում ենք երկու մասի, 2007-ից 2017, երբ որ ընտանեկան բիզնես էր, ես ուսանող էի ու 15 տարեկանում ես առաջի կուրս էի ու զուգահեռաբար նաև դասից հետո գնում զբաղվում էին ընդհանուր պրոյեկտներով 15-ում առաջ կուրս, այս մի շուտ է։ Ամենից շուտ եմ ամեն ինչ արել, հա։ Դրանից հետո խոշոր ընկերությունների հետ, Զանգեզուրի պղանձամ մոլիբդենային գործարան, Գազպրոմ Արմենիա, էլեկտրական ցանցեր, Ռենկո նման խոշոր ընկերությունների հետ մեծ պրոյեկտներ ենք իրականացնում։ Ու բավականին հաջող ստացվում էր, բայց մի քանի տարի հետո շուկայում որոշակի վերադասավորումներ եղան, մասնավորապես Գազպրոմ էլեկտրական ցանցերը բացեցին իրենց առանձին նախագծային մասնաճյուղերը, որտեղ մենք ունենք այդ ընկերություններից մշտական ֆինանսական հոսք, ունենք մշտական պատվերներ, թելը կտրվեց, հա, այդ ընկերություններից ու մնացած խոշոր ընկերություններում պրոյեկտները լինում էին տարին 1 պրոյեկտ, 2 խոշոր պրոյեկտ, հա, բայց մեր զբաղվածությունը ու ռեսուրսը ավելի շատ էր, քան այդ պատվերներն էր։ Որոշակի բարձր շրջան եկավ, հա, այդ ընթացքում, դրանից հետո գանք 2017 թվականին, 2017 թվականին ամբողջովին մոդելը փոխվեց ընկերության, նույն տրամաբանությամբ գրեթե, ոնց որ իմ գործընկերոջ Ալիքի մոտ է եղել, գրասենյակ, հա, ինչքան միջոց կար հավաքած, գրասենյակ, գրասենյակի գեղեցիկ կահավորում, 2-3 հոգով ադմինիստրատիվ կազմ ու հիմնականում outsource, հա, նույն տրամաբանության մեջ outsource-ը սկսեցինք ու նայում ենք, թե որ մասնագետն է մեր հետ ավելի սինխրոն աշխատում ու մետ կարելի աշխատել, բավականին մեծ բարդություններ ես տեսա այդ outsource կոչվածի մեջ, որովհետև եթե գրասենյակում չեն, քո պատասխանատվությունն է ավելի շատ մեծ, իրանց է ավելի փոքր ալինում ու մեծ խնդիրները առաջ էի բախվում ու իմ մոտ սենց պրինցիպ եղա, որ պետքա բոլորը մի գրասենյակում լինեն, ամեն ինչ պետք անեն, որ բոլորը մի տեղ լինեն ու ինձ ստացվեց մեր մոտ, երբ որ մեզ դիմում էին ինչ-որ պրոյեկտների հետ կապված, օրինակ օդափոխությունը, անում ենք օդափոխություն, հա, անում ենք օդափոխություն ու մանեի գալի մասնագետ, ով որ անում է օդափոխությունը, հա, այդ տրամաբանության մեջ։ Հետո երբ որ արդեն ստացվում էր պրոյեկտները սխալների վրա, կորուստների վրա, ֆինանսական եւ ժամանակի կորուստների վրա սովորում էինք ու տենց կամաց-կամաց հավաքվեց թիմ, հավաքվեց բաժիններ, հա։ Ու այսօր հասել ենք նրան, որ մեր հիմնական գաղափարախոսությունը From A to Z գաղափարն է, որ մենք սկսում ենք սկզբից, չափագրությունից, ավարտում ենք շինարարությունից ավարտական ակտով։ Հա, ընդհանուր համապարփակ ծառայություն ենք մատուցում։ Բոլորը գրասենյակում են, բոլոր բաժինները գրասենյակում են, ու ես թույլ եմ տալիս, որ ընկերությունում համահունչ սինխրոն աշխատենք, համ ժամանակն ենք խնայում պատվիրատուի, համ ֆինանսը։ Ձեր ոնց որ աստիճանաբար հասակ դրան, որ ամբողջը բերեցի ձեր մոտ, էլի, հա։ Բնականաբար, հիմնականում նայեք, ոնց էր շուկայում, երբ որ ժամանակ առ ժամանակ շուկայի վերլուծում էի անում ու հասկանում էի, որ իմ մրցակիցները աշխատում են հետևյալ տրամաբանությամբ, գործը վերցնում են
ու տարբեր ընկերությունների կամ անհատների գործերը պատվիրում են, ու ինչ էր լինում, հա, նմանատիպ մի ընկերություն էլ ես էի, որ ինձ իմ մրցակիցները, գործընկերները պատվիրում էին, ու ինչ էր տեղի ունենում. Outsource մասնակիցները իրարից անկախ կատարում են պրոյեկտներ, ներդաշնակված չէլնում ես ամեն ինչը, բավականին մեծ ժամանակ էր ծախսվում ես ամեն ինչի վրա ու բավականին մեծ ֆինանս, որ այդքան տեղ վճարես, ստանաս, հետո հետևներից գնաս, տեսնես ինչա լինում. Ու պատվիրատուները, որ գալիս էին, պատվիրատուները ինչ են ուզում, ասում են, ես ուզում եմ մի օգու ճանաչեմ, ես ուզում եմ մի օգու այդ գործը բռնեմ, դու կարես ամեն ինչ անես. Այդ ժամանակ 2018 թվականներ ես ինքս փորձում էի վերցնել ու նես չէ որ մեծ պահանջարկ կար այդ ժամանակ, վերցնում էի ամենաբարդ պրոյեկտները, որ տարբեր ընկերությունների մրցակիցները չեն վերցրել այդ գործերը, մտնում էի մեջը. Այդ ինձ ինչ հնարավորություն տվեց, որ օրենսդրական դաշտը, օրենքները մանրամասն ուսումնասիրեմ, հասկանամ ինչ կա, ոնց կարելի է այդ ամեն ինչը արագ հաղթահարել։ Ուսումնասիրեցի միջազգային իմ գործընկերների փորձը, թե որտեղից են սկսել, որտեղ են հիմա, ու այդ ամեն ինչ ինձ մոտիվացրեց, որ հիմա ունենանք այն, ինչ որ ունենք ու կան մեծ ծրագրեր, որոնք հուսամ մոտ ապագայում էլ իրականացնենք։ Շատ լավ։ Էլի հետաքրքիր, որ ինձ եկեք սկսել ուսնել, հա, նախորդ հաղորդումն էլ է բան եղավ, հələ որ տեսնեն բաները, էլի նույն ձև են սկսել, Միքայելն ու Տիգրանը Պապերոսի, էլի նույն դրամատիզմ, նույն տարիներ սկսել են, դուք մի քիչ բան տարին են այդտեղ տարբերություն տալիս։ Ալիք ջան, երկրորդ մարտի հարավերը ո՞րն էր, այդ որ եղավ, առաջինը դե վաճառքներ ունենալը, կարողանալ բան ունենալ, չէ՞, ինչ որ ապահովել են մինիմալ ժամանակը կամ աշխատակիցների աշխատավարձ եւ այլն։ Այսինքն երկրորդ լեվելը երբ անցավ։ Դերական մի քիչ արդեն բացելուց հետո մի քիչ արդեն թելադրում է ժամանակ նաև, էլի ժամանակի ընթացքում ամեն ինչը որ մենք խոսում ենք իրական ժամանակի ու տարածության մեջ պետք է պրոյեկտենք հասկանանք, էլի որովհետև ինչը որ հնարավոր 16-ին հիմա հնարավոր չի կամ ինչը որ հիմա հնարավոր մյուս բանը հնարավոր չի լինելու կամ ինչ որ ավելի շուտ, էլի հաջորդ խնդիրը առաջացավ, որ ոնց Նարեկը նշեց, այդ outsource-ը Հայաստանում այդքան զարգացած չի, որ հասկանանք, էլի այսինքն ինչ որ մեկին վստահես մի բան ու ինքը անի, էլի են մագարտակին, որը դու ես ուզում, էլի սկսում ենք ժամանակի կորուստը, ժամանակը նախարաջին ժամանակը չենք կարող կառավարենք, էլի պայմանավորվում ես մի բան, հետո իր բանը ոնց որ անպատասխանատվությունից արդեն քո ու սկսում էր այս անընդհատ պրոցեսը։ Կողերնակություն իրականում մենք էլ որ նոր սկսնակ էինք, մենք մեր հեղնակության վրա մինչև հիմա էլ չնայած, այսինքն մեծ ուշադրություն էինք դարձնում կոնկրետ մեր մոտից, որ դժգոհ հաճախորդ հանկարծ չգնա, այսինքն ինչ որ թերությունների իհարկե բոլոր ընկերություններն ունենում է, կատարյալ չեն, բայց որ մենք թերությունների հետևից կգնանք մինչև բանը, որ այդ տրամաբանությունը կա, դրա համար անհրաժեշտություն եղավ ձեռք բերել նախարաջին, մենք թիմ հավաքեցինք, այդ ընթացքում մենք կարողացանք, այսինքն պատվերների շարունակական որ ավելանում էր, ունեցանք մենք արդեն տեղադրողների թիմ, մեր ասեմ դրսի հայացքով, հաճախորդի հայացքով մեր ընկերությունը ոչ մի բանով չէր տարբերվում ոլորտի առաջատարներից, որտեղ ինքը այն ատրիբուտները, որոնք կային մեր մոտ էլ կար, ասենք սկսած գրասենյակից, ուղղակի մենք այդ բանը չունենք, էլի որ արդեն պատվերները շատացան, տեղադրողների արդեն մենք խումբ ունեցանք, հա, հետո այդ Հայաստանում էլ մի քիչ ոլորտը սպեցիֆիկ է, այսինքն կոնկրետ մեր արտադրական այդ բոլորին ճանաչում են ու սկսվում են տեղից մեկը մյուսով կադրերի հավաքագրումը, հա, այսինքն մեկը մի բան ու մենք էլ նշեմ նաև, որ այս ամեն ինչի սկիզբը մենք նշեցինք որպես բիզնես, բայց չնշեցինք ինչի որոշեցինք այս բանով զբաղվելու, էլ այսինքն դուր պատուհանները, որ ես ինքս փորձ ունեցել եմ, աշխատել եմ ուրիշի մոտ, ոնց որ արտադրության պետը մեղել, ընդհանուր նայել եմ, ոլորտը հասկացել եմ ու ոլորտի թերությունները, բացերը իրականում հասկացել եմ, որ ես մտածել եմ, որ մենք ավելի լավը կարանք կամ ես ավելի լավը կարամ անեմ ու ոնց որ ստացվում է այն իմ տեսածից ավելի լավ անեմ, հիմա դրա համար մենք չենք կանգնում, որ այն տեսածից լավ անելուն, հիմա փորձում ենք աշխարհով տարբեր էքսպոների մասնակցելով հասկանանք ուրիշներից ինչը կարող ավելի լավ անեն կամ կոնե հասցնենք դրսի մակարդակին, որը գոյություն ունի։ Հաջորդ բանը եղավ, աշխատանք արդեն որ ունենք այն հիմնական թիմը, որոնց վրա կարած հիմնվեց, որովհետև թիմը կարևոր է, հիմա իմ մոտ
աշխատակիցները, ունեմ աշխատակիցներ, որոնք հենց սկսման պահից մինչև հիմա տեղում են, այսինքն փոփոխությունը, էմոցիոն քիչ է, հա, իրականում քիչ է, մենք ունեցել ենք գրեթե 3-4 աշխատող, որ իրենք հեռացել են, բայց հիմնականում երկրից դուրս գնալու բան պատերբակով, մյուսները բոլորը մեր հետ են մինչև հիմա, այսինքն կարծենք այդ թիմ բիլդինգ, էմոցիոնալ կապը բանանենք աշխատակիցների, որոնք արդեն իրանց վրա հիմնվելով էլ արդեն ավելի վստահ դարձանք, վերցրեցինք արդեն նոր հաստոցներ, տարածքներ ու մեկը մյուսի հետևից արդեն ավելի շուտ բաններ ինքը շուկան էլ է թելադրում։ Մի բան ավելացնեմ, եթե կարելի է։ Երթի։ Ուրեմն 2020 թիվն էր, իմ տունը վերանորոգում էի։ Դե պատուհանների չափ ունենք, ասես փոքր տենդեր էի անում, տեսնեմ ով կա շուկայում, ինչ գնով կարանանեմ։ Տարբեր տեղերից անտրամաբանական գներ, հա, մարժան, չգիտեմ, տարբերություն 200-300%։ Այդտեղ եմ զանգում, Facebook-ով, հա, նայում եմ, զանգում եմ, ալիքի հետ եմ խոսում, հետ եմ անում։ Ես հետո Մանթաշով եմ մացավ, հա, հա։ Զանգում եմ, նորմալ ամեն ինչ հական ենք, բան, որտեղ եք, եկեք մի 15-20 րոպե հետո հասցեն, որտեղ է գալիս ենք մենք։ Շատ լավ։ Եկան նայեցին, չափագրեցին եւ այլն, այնտեղ երկու հատ մեծ տերասայի։ Գինը ո՞ն չի ասել։ Չէ, գինը ունեմ։ Չէ, եկան չափագրեցին, հետո գինը տվեցին։ Որտեղ բոլոր տեղերը զանգում էին կամ հեռախոս չէին վերցնում, կամ հետո էին զանգում։ Կամ վերցնում քարոգսու գինը միանգամից։ Հա, կամ քարոգսու գինը էին ասում, կամ զանգում են հետ այն ժամանակ, երբ արդեն պատուհանս դրած էր, տունը վերանորոգած էր, մենք բնակվում էին, բնակվում էին։ Մտածում էի երրորդ տաս։ Եկան սլայդեր կար մեծ, ով գալիս էր, ասում էր, դես պետքա կռան, ով տենց կռան չկա եւ այլն, ալիք ասեց, մենք կանենք, դու գործ ունես։ Աստիճաններով իմ 14-րդ թարգը բարձրացրեցին, սաղ դերեցին, շատ իդեալական, շատ գոհեմ, անհատական մոտեցման մասին է խոսքը, որ իրականում ինքը միանգամից հասկացավ ինչա, տվյալ պահին արձագանքեց իր մենեջերը Հայկերյանը, եթե չեմ սխալվում, մոտեցավ, սաղ արեցին ու ժամկետները ճիշտ կառավարելով հիմա էլ, երբ որ մենք պրոյեկտներ ենք ունենում, առաջին հերթին նախապատվություն ու բանը բնականաբար տալիս ենք Altech-ին, որովհետև ստացել ենք վերաբերմունք, հա, գործի մեջ։ Շնորհակալություն։ Եթերը միշտ եմ անել բացում։ Բանը, այդ իրական մասը, որ մաթաշովական զրուցում միշտ մի բան սպանալու դու ես գալի, հա։ Այդ ուրեմն շատ կարևոր է դերը, եթե այս բանը այս հաշվի առնենք, այս դեպքից ոնց որ ինչ հետևություն պետք է անենք, տեսեք, պետք է միանգամից հերոսը դա հպման կետ հաջողորդ է, էլի, երբ որ դու հերոսը ոնց է պատասխանում, ինչ է պատասխանում, դրան շատ բան է կախված, էլի, ուրիշ բանը, երբ որ հերոսը ուղղակի լավագույն դեպքում հերոսը ասում է քարոքսին, երկրորդ բանը, ոնց որ արդենս դեպքում, ասում է, գործ հասկանանք նոր, այսինքն անվճար ինչ որ բան անի, չափագրում անենք, բան, դա պրոֆեսիոնալիզմն է ցույց տալիս, որ մենք անհատական ենք մոտենում, էլի, ուղղակի դու մեր համար քարոքսի մետր չես, էլի, ասենք քարոքսի մետր, բայց ու դրանից հետո, երբ որ դու արդեն հասնում ես տուն, չափում ես, չափագրում ես ու այդ ընթացքում լավ տպավորություն ես թողում, արդեն գործարքաստիության իրեն կարևոր չէ դրանում դրանից հետո։ Ու նաև ի՞նչն է կարևոր, ստեղ նայեք, ինքը կարող է ձեր համար փոքր պրոյեկտ էր, չգիտեմ, թե 5-6 միլիոնի կարգեր այդ ժամանակվա գինը, հիմա նայեք ինչա ստացվում, հետագա մեր համագործակցություն ինքը աճում է։ Պոտենցիալը աճում է մեծ։ Հիմա ահագին շենքեր ունենք, որ շուտով պետք է կառուցվի այդ շենքերը ու բնականաբար մենք խորհուրդը առաջնահերթությունը տալու ենք Altech ընկերության։ Ու հակառակ կողմից ասեմ, որ ալիք արկածը շինարարություն են անում, դիմել են մեր ընկերությանը, որպեսզի այդ ընդհանուր նախագիծան չարտարացեցները մենք կազմակերպենք, մենք կառավարենք։ Երկի դրա համար չպետք է թերագնալ։ Այսինքն փոքր պրոյեկտի, փոքր պրոյեկտից մենք ունենք իրականում, էլ իրականում տենց են։ Փոքր հաճախորդ, մի հաճախորդ չկա։ Չկա, հա։ Նա միշտ բան է, այսինքն պետք է նայես, որ կարա մեծ շարունակություն ունենա, էլի ցանկացած նույնիսկ փոքր։ Այս մեր նույնը աշխատակիցներ հետ որ խոսում ենք, ասում են, դե լավ, հիմա մի բան է, այս մի բանը, բան չի, այդ փոխադուցեմ բան, հետո որ նստում խոսում ենք, պատկերացնում ենք, որ ինքը 100 տարի էլ աշխատի, այդ չկա փոխադուցի, որտեղ դժգոհ հաճախորդը այդ պոտենցիալ 1 միլիարդ դրամանոց ենթադրենք պատվեր կարող է բերել, հիմա ոնց է փոխադուցելու այդ ինքը։ Մեր դեպքում իրականում հենց այդ ձևը կա, այսինքն փոքր այնպես մարդ կարող է մի հատ ցանցը պատվիրել, հետո այնպես մի հատ մեզ պատվերաբերել, մենք չենք էլ պատկերացնում, որ իրականում հնարավոր է, այլի, բայց որ մենք այն ժամանակ այդ բանը մատների արանքով նայենք, ասենք թե մի հատ ցանցը լավ չենք էլ բանանում։ Հա, համաձայն եմ։ Նարեկ ջան, ընկերության ապագայի մասին, ասենք ուր է պլանավորում գնալ, ինչ է պլանավորում ունենալ ապագայում, այսինքն վիժնը ո՞րն է։ Մենք ինչ արեցինք, նախ ինտերիեր դիզայնը իրան առանձնացրեցինք, առանձին այս տարի առանձին իրան բրենդավորեցինք, անունը Մասուրա, Մասուր ստուդիո։ Գրասենյակ բացեցինք Ամերիկա, նորա
գրասենյակը, փորձում ենք ամերիկյան շուկա, մի քիչ դժվարություններ ունենք այդտեղ, անգամ ամերիկյան շուկա մտնելու փոխարեն մեր ընդդեղի ամերիկա հայ բնակիչները այդտեղ տուն են առնում, այդտեղ ենք, ամեն դեպքում էլ այնտեղից հոսքը գալիս է այդտեղ, առաջին չեն կարում, հա, առաջին չեն կարում, այդտեղ ամբողջովին հիմնվենք, այս տարի պլանավորում եմ, այս տարի կամ եկող տարի ավելի եմ փորձելու ամրապնդեմ։ Մինչև այդ ընդդեղ մանթաշյանցն էլ կուժեղանա ավելի օգտակար կլինի։ Հա, ես հուսամ ու վստահ եմ, որ տենց էլ կլինի, տեսնենք ինչ կլինի ընդհանուր տնտեսական քաղաքական վիճակը, որովհետև այս դրամի արժևորումը, դոլարի արժեզրկումը արդեն ևս այս պրոցեսների մասին մտածելու տեղ է տալիս։ Դուբայի շուկան է հետաքրքիր մեզ, մի քանի հատ փորձում ենք այնտեղ գործանելու, դալիճ, տներ, 2 սեփական տուն ունենք, առաջին իրականացված չի, հուսամ կիրականանա։ Փորձելու ենք շինարական ընկերություններում կապեր հաստատել, ավելի խոշոր ծրագրեր իրականացնենք, փորձելու ենք անենք ավելին, որ մեր քաղաքը ավելի գեղեցիկ լինի, ավելի ներդաշնակ լինի, այնինչ որ մենք տեսնում ենք հիմա, մտածելու տեղ է տալիս, որ ընդհանուր պետքա շենքերի անտառ է դարձել, էլի Երևանը ինքա չէ՞, շենքերի անտառ դարձել, իր հետ կապ չունեցող շենքերի անտառ, հա, այդ ամեն դեպքում մենք դպրոցել ենք ուզում բացենք, մեր գրասենյակը ճարտարապետական համալսարանի մոտ է գտնվում, մոտ 300 մետր ներքև, այդտեղ մեծ տարածք ենք պլանավորում վերցնենք, ուզում ենք դասեր կազմակերպենք, ուսանողներին վերապատրաստենք, լավագույն ուսանողներին մեր մոտ գործի ընդունենք, իրանց հետ աշխատենք, որովհետև իրականում շատ-շատ եմ նշել, հատկապես մեր ոլորտում, քանի որ մեր ոլորտը շատ արագ է զարգանում ու կադրերի լուրջ խնդիր ունենք։ Հիմա նայում եմ իմ գործընկերները, բոլորը մարդ են ման գալիս, բոլորը աշխատակից են ման գալիս, բոլոր ոլորտները արդեն այն խնդիրն է դարել, որ չեն նայում լավ, վատ, մասնագետ են ման գալիս, ինքան որ մի բունկ այդ խնդրի առաջ իրականում մենք հիմա կանգնած ենք, հիմա իշքան մենք նայում ենք մեր վաճառքը լավն է, ահագին գործ ունենք, բայց եթե այդ ամեն ինչը ունես, այն ռեսուրսը չունես, որ կարողանաս այդ ամեն ինչը մատը կարես, արդեն լուրջ խնդրի առաջ ես կանգնում։ Հիմա այս պայմանությամբ, եթե նայենք շուկայի պոտենցիալը, մեր ընկերության պոտենցիալը 10 միավորով եթե գնահատենք, մեր ընկերությունը այս պայմանությամբ ունի 9 պահանջարկ, ռեսուրսը շուկայում 4-5 միավոր է, ու լուրջ խնդիր ունենք ստեղ։ Դրա համար մտածում ենք եկող տարի զարգացնենք այդ դպրոցը, մեր ճարտարապետական թիմը, կոնստրուկտորական, ինժեներական, ինժեներների մեծ պակաս է շուկայում, բավականին մեծ պակաս։ Հիմա նայեք, ինժեներները իրականում շուկայում ճարտարապետները, կարծես թե կա էլի, համալսարան կա, հսկայական չէ՞, համալսարան կա, բայց համալսարանից երբ որ գալիս են, պետքա մի քանի տարի մնա սովորեն, որ ինչ որ չափով սկսեն փորձել օգնել ընկերությանը, ժամանակ է պետք, այդ ժամանակն էլ շատ մարդիկ, նայեք, կողքից ինչա, ոնց 4 տարի կներես, ոնց 4 տարի համալսարանում են անցկացնում, բայց պետք է գա մետը 3-4 տարի բիզնեսում աշխատ, որ դառնա մասնակից, դեռ չի գնում համալսարան, մի անգամ սա բիզնեսից սկսի, ես չգիտեմ այդ լուրջ խնդիր է իրականում շուկայում։ Հիմա նայեք, ռեալ լավ ճարտարապետը, լավ կոնստրուկտորը 500,000, 1,000,000, 1.5 միլիոն աշխատավարձ է ստանում, իմ կարծիքով այդ ամեն ինչը դպրոցից է գալիս։ Հիմա դպրոցում, երբ որ մարդկանց ասեն շուկայում ինչ պահանջարկ կա, ինչ մասնագետի պահանջարկ կա, եթե ոչ թե IT ոլորտ գնաս, կամ այս ոլորտ գնաս, բանկային համակարգ գնաս, կա շատ լավ ոլորտ, հետաքրքիր ինժեներական ոլորտ, եթե քո մեջ կա այդ պոտենցիալը, դու շուկայում պահանջված մասնագետ ես լինելու, եթե այս կրիտերիաները դու կարանաս հաղթահարես ու ունենաս, ու այսքան տարի հետո մոտավոր ունենելուց այսքան աշխատավարձ, հա, մոտավորապես շուկայում էս է աշխատավարձը, կա այսքան պոտենցիալ, կա այսքան պահանջարկ, երբ որ այդ ամեն ինչը լինի, իմ կարծիքով ահագին դրական աճ ունենանք։ Հիմա նայեք, անգամ շատ ցավով եմ ասում, ես 2 ամիս առաջ ճարտարապետություն outsource եմ արել արտասահման, հա, շատ ցավալի է, այսինքն չեմ հասցրել այդ ամեն ինչը ստեղ տեղում գեներացնեմ, բայց պատվերն էլ որ պատվիրատուին հանկարծ չնեղացնեմ, ես դուրս եմ outsource արել, իմ փողը դուրս եմ հանել, որ այդ պրոյեկտի հանկարծ դեդլայները չխախտեմ, իմ համար դա շատ ցավալի է։ Հիմա նաև միջազգային մի քանի հատ կուրս ենք վերցրել, մի քանի հատ միջազգային լավ վիզուալիզատոր մասնագետներ ենք վերցրել, ճարտարապետներ, հուսանք օգոստոս ամսին կգան ստեղ, մի հատ մի 10 օր տրեյնինգ կանի մեր թիմին, ու փորձելու ենք անթադ զարգանանք, փորձելու ենք անթադ աճենք։ Հիմնական մեր առաջիկա խնդիրը ռեսուրսն է,
ռեսուրսին կրթելն է, մեր թիմը ներգրավելն է ու միջազգային շուկա դուրս գալն է, ոչ թե մենք այնտեղից փողը ստեյից փող ուղարկենք, այնտեղից ստանանք, որովհետև ես մի քանի տարվա ընթացքում ես որտեղ նստում հպարտորեն ասում էի այսօր Ավստրիայից պատվեր վերցրեցի, Ռուսաստանից պատվեր վերցրեցի, Ամերիկայից վերցրեցի, այսքան, իսկ հիմա առաջ անգամ եմ ես բարձրաձայնում, որ ես այդպես խնդրի առաջ եմ կանգնած եղել ու դուրս եմ outsource արել, հուսամ էլ խնդիր ես չեմ ունենա։ Իրականում այդ բանը դեսել բան ասում ինժեներների առումով մենք էլ նույն խնդրի առաջ կանգնած ենք էլի, այսինքն ինժեներ, ավտոկադ իմացող, ասենց մի քիչ լավ իմացող էլի, այդ հələ մենք որ այդքան լուծումներ յանը չի պահանջվում էլի, ասենք սպეციფიկ ոլորտը կարա ասենք շատ ուժեղ ինժեներ չլինի, բայց էլի դժվար է ճարել, ես թվում է գալիս է այն նրանից, որ սովետական միության այդ փլուզումից հետո ամենախոցելի խավ ինժեներները դարձան, որովհետև իրենք ոչ բանվոր էին ֆիզիկապես գործկարային անային, ոչ էլ, ասենք, ուրիշ բան։ Իսկ ընդհանուր բանը ինժեներություն, այդ ինժեներական գործը, հա, պատվեր չկար, եւ մարդիկ մնացին ինչ էին անում, անում էին հարավտրական դառնալ միուսը դառան ու ինժեներ բառը մեր մոտ մեր հասարակության մեջ փոխվեց, էլ ասում են ինժեներ, հա, դա լավ է, դիմի հետ էս ինժեներ, հա, ցածր աշխատանքով ունի։ Ինքը դրա համար ինձ թվում է ցերունդների մեջ մտավ։ Իրականում կազմակերպության մեջ ինժեները ամենագլխավոր մարդն է, որովհետև քո հիմնական, ասենք դու կարաս ինչ որ մի բան մտածում ես, պատկերում ես, մտածում ես, պատկերացնում ես ինչ որ լուծումներ, բայց ինքը արդեն այդ հողի վրա է տեստում, հողի վրա է կառուցում, սկսում է այդ դրա շուրջ այդ քո պրոյեկտը իրականացնել։ Ու ինքը զուտ աշխատավարձի առումով էլ էլի լավ ինժեներ, ես չգիտեմ, ասենք հիմա կես միլիոնից սկսած մարդիկ աշխատավարձ ու սենց բարձրանում է, բան։ Ես նաև նշեմ, որ հիմա մենք բանը այնքան չենք ճարում Հայաստանը, Ռուսաստանից հայ ինժեներ, որը ժամանակին գնացել են, դա հիմա խնդրենք հետ ենք վերել մեր մոտ աշխատում, հա, ինքը տարիքով է, բայց զատո ինժեներ է, ասենք հասկանում եք, դասական ինժեներ, այն որ մենք ոնց որ բան իրականում այդ խնդիրը ոնց որ ընկերներ, եթե մտածում եք ինչ դառնալ, ինչով զբաղվեմ, ինժեներ դարձեք, հա, բարձր աշխատարձ, ինժեներ դյուատը տեսամնա բարձր դյուատը ջերմոքսներում դյուատեսի համար մի միլիոն պլյուս աշխատավարձ են առաջարկում, լավ, ամենա սկսնակը ես միլիոնով ասենք կարա սկսել է, օրինակ ինչ որ իրական սպეციფიկ ոլորտներ, այսինքն այն մասնագիտությունները այս 20-30 տարի մեջ մեր մոտ ի՞նչն է պրոպագանդվում, իրավաբանություն, տնտեսագիտություն, միջազգային հարաբերություններ, Վարշավիր, Թյուրին։ Հիմա որ մենք հարցնենք, իդեքսել ինչ որ ես միջազգային եմ ավարտել, ասենք վաղանդել հումանիտարի սոցիոլոգիա, ժուռնալիստիկա, տնտեսագիտական, ահա։ Մենք էլ ենք այդ տրենդով գնացել, այսինքն հարաբերությունները մեկը չկա, որ այդ ուղղությամբ աշխատի, մենք կուրսում 160 հոգի ենք կուրսում, մեր կուրսից ԱԳՆ-ում լավ աշխատում է բան մոտ 7-8 հոգի, ովքեր մեր բայց ուզում եմ դուրս գալ, չի ասենք ու ասենք մյուսները, հա, մի 3 հոգի էլ միջազգային կարոցներում երևի թե բան 10-10, այսինքն ինքը ինչ կոնվերտացիան 5% էլ չի, էլ է։ Հա, ճիշտ է, իրավաբանություն, միջազգային հարաբերությունները, ատենտեսեկցիոն ամենապահանջվածն է, բայց ամենապահանջվածը ծնողների եւ ուսանողների մոտ, բայց տնտեսություն ուրիշ բան ուզում, օրինակ հասարակ, չգիտեմ, հիմա կարող է բան լինի, բայց սպասարկման ոլորտը, չէ՞, սպասարկման ոլորտը, ընդհանրապես մատուցող, չէ՞։ Ահոր պահանջված է, հիմա խոսում ենք 300,000 դրամ մինիմալն է, այսին օրը 10,000 դրամ մինիմալ աշխատավարձն է, որ առաջարկում են 300 թեավճարը չաշխատ, էլի, բայց մեկ այլ չեն կարում գտնել, կամ չգիտեմ, այլ ինչ-որ, որ նույն ծրագրավորում չէ, 12-14,000 հոգու սովորելու պահանջ կա տարեկան ծրագրավորում, բայց շատ համալսարներ չեն բանում, համալսարները կտրված են իրականությունից, էլի։ Իսկ բան, դա նայ ուսումնական հաստատություններ կան, հիմա իմ եղբայրն էլ ոնց որ ավակ դպրոցի տեղ էլ ուսման ոնց որ քոլեջ է, էլի, որոնք փորձեցինք իրենց հետ համագործակցենք, ասենք կադրեր տան, կադրեր ոչ թե տան, այլ մենք մի քննարկում անենք, հասկանանք որն է այդ բանը, ասենք ինչ կադրեր պատրաստեն, ինչի վրա ավելի ուշադրություն դարձնեն, ու զրո արձագանք, որովհետև հասկանալ դե իրենց կառույցները, պետական կառույցները պատասխանատվության խնդիր կա, ու պետք է վերցնեն, ու պետք է կանանի, ու ինքը դառնա հաստաբանք, էլի։ Բանը vision-ի մասին էի պատմել, էլի, կոն ձեր ընկերության ապագան բան ո՞նց է տեսնում, ուր պետք է գնա։ Իրականում այս ամբողջը որպեսի չհնչի, հա, ասես որ միշտ պատկեր, ինչ ենք պատկերացնում, բայց ամեն դեպքում մեր երազանքները մի քիչ ավելի առաջ բանն է, ասես, հա, փորձում ենք նշաձողը շատ բարձր դնենք ու փորձենք կամաց-կամաց հասնենք, բայց vision-ի առումով ես կարամ ասեմ հետեւյալը, որ մենք ուզում ենք այս պահին Հայաստան, այսինքն այն турբուլենտ բանից դուրս գանք, այսինքն ընկերությունը ոչ թե տատանվի
փակվելու, չփակվելու, բա վաղը ինչ ենք անել, այսինքն մենք մեր հիմնվենք Հայաստանում այնքան, որ մեր ընկերությունը ոչ թե կարճաժամկետ 5-10-15 տարվա կյանքը ունենալու, այլ Հայաստանում ինքը լինելու է, թեկուզ եւ ընդանրական ծերունդներով բիզնես, էլի։ Ու դրանից հետո իհարկե Հայաստանի դրանով պետք է որ Հայաստանը պինդ լինի, Հայաստանում քիչ չկան 200 տարեկան բիզնեսներ, որտեղ ինչ ասես եղել այդ 200 տարվա ընթացքում։ Հա, համաձայն եմ, ես թվում է էլ չի լինի, այսինքն մենք հուսով ենք, որ բանը պետություն պետք է լինի, դրա համար բիզնեսներն էլ կառուցելուց մենք պետք է հեռանակարային կազմ, բան։ Ես հիմա իրականում մեծ այդ բրենդի, այդ անվանման հետ, այդ բանի հետ, ամեն ինչի հետ, ասենք Altec-ի հետ, ես ունեմ կապ, էմոցիոնալ կապ, որով ասենք չեմ պատկերացնում, էլի ոնց որ ընտանիքի անդամ դառը, ինքը ոնց այդ փոքրուց մեծացրել ենք, հասցրել ենք այս կետին, ինքը իրականում ենք իրան փող աշխատելու միջոց չենք էլ ընկալում հիմա, որ ինքը պետք է փող աշխատի, ավելի շատ մտածում ենք իր ընդհանուր կայացման, ոնց որ ուսման, ապագայի մասին, էլի։ Ամուսնացնեք։ Ես իրականում հիմա ես չեմ մտածում, թե մենք հիմա ով ենք մենք հիմա, էլի, այսինքն մենք հիմա որտեղ ենք, մենք ինչ ենք դառնալու, այդ մեր համար ավելի կարևոր է։ Առաջնային թիրախը իրականում հայկական շուկայում ունենալ մեր տեղն ու դիրքը, ճիշտ է, հայկական շուկայում մի քիչ դժվար է սեգմենտավորված, այսինքն սպեցիֆիկ առանձնահատկություն, այսինքն մենք տեղավորվենք պրեմիում ոլորտում կամ ինչ-որ էկոնոմ, Հայաստան շուկան փոքր է, այդ ամենից չի արա խառնվում, չեմ կարող ասեմ, որ կոնկրետ այս մի հատվածում ենք ուզում տեղավորվենք, այլ ընդհանուր շուկայում, որպեսզի։ Իսկ ապագայի առումով իրականում մենք թվում է, թե Հայաստանը այս աշխարհից շատ հետ ենք այս ոլորտում, հաշինարարություն կնին դիզայնից սկսած մինչև բա, բայց իրականում շատ տեղեր կա, որ Հայաստան շատ տեղից առաջ է, այսինքն ընդհանուր լուծումներով, ընդհանուր այս ինժեներական լուծումները, հետո իրականացնել է մյուս։ Դրա համար մենք հիմա մենք իրարդել ենք քննարկել նույն Միացյալ Նահանգների առումով արտահանել, հա, իրականում բացի Հայաստանը հետ սովետական երկրները մինչև այս 18 թիվը համարյա բոլորն էլ արտահանում էին պատուհանները, նույն դեպի Ամերիկա, Բելարուսում մեր տարածումը նոր սկսում է բանել, Բելարուսում մեր տարածում ուներ, Ուկրաինան տարածումները, ասեմ հիմա հետ խորհրդային չի, բայց նախքին ցոց ճամբարի Պոլշան, Լեհաստանը մեծ պարտադրում ուղարկում են Ամերիկայում մի քիչ, երևի թե ես չեմ եղել աշխատուզն է թանգը, դեռ համար չի բանանում, դա աշխատուզից բացի դեռ ինչ-որ բան ծավալների խնդիր կա, չնայած ես հիմա ամերիկյան շուկան ուսումնասիրում եմ, սկսել եմ ընկերություններ, այնտեղ ասենք մի 10-15 ընկերություն կան, որ իրանց աբարոթը 1 միլիարդ դոլարից ավել է այդ ոլորտում, հա, ասենք ինչ-որ մի հատ ահռելի մեծ, այնտեղ ամեն ինչ տամ է, հա, ասենք փորձում եմ ուսումնասիրեմ, հասկանամ Կալիֆոռնիայի հետ կապ, բան, իրականում ընկերներ ունեմ, որ Ամերիկայում գործունեություն են ծավալում հենց շինարարական ոլորտում, հենց իրանք էլ ոնց որ դրդում են այդ դրանը, որ իրականում եթե դուք Հայաստանում այսքան հասել եք, այսքան անում եք, դուք ստեղ կանեք ու կանեք, ու այդ բանը։ Հեսա բանը գալիս էլի Ամերիկայից, Ալեքսանդրն է գալիս, Սաշա, որը որ էլի այդ ոլորտում շինարարության անշարժույթի ոլորտում տներ են սարքում, այնպես որ իրականում հիմա ես փորձում ենք այդ հետաբանական հարցերը լուծենք, փորձենք ինչ-որ մի քանակ ուղարկենք, հա, այդ նաև մենք մտածում ենք, որ ամենաէժան սեգմենտի ապրանք ուղարկենք, չէ, ոչ, ինքը ավելի բարդ կոնստրուկցիաները, որոնք ընդդեմ ավելի մեծ մարժաներն, ավելի մեծ բաներ, մենք կարող ենք, որոնք ավելի կոմպակտ են, ավելի թանկ մարժայով դրանք կարող ենք բանալ, ու դրա փորձը Հայաստանում կան ընկերություններ, որոնք իրականում անում են, հա, ես հիմա փորձում եմ Ռուսաստանի դաշտություն արտահանելու բանով, ասենք Ռուսաստանը դա հեշտ է կազմակերպվում, այլ է այդ ամեն ինչը։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Նարեկ ջան, իսկ ընդհանուր եթե խոսենք շինարարական ոլորտից, շինարարական ոլորտի բիզնեսից, հիմա ասենք մարդիկ են նայում, որ էլի բիզնես կամ մտածում են կամ ուզում են անել, ի՞նչ ոլորտներ կա ձեր ոլորտում, որտեղ տեղ կա էլի ասենք զարգանալու համար, տեղ կա մտնելու համար, ասենք աշխատելու համար տեղ ազատ է։ Նայեք, հա, հիմա չեմ մտաբերում այդտեղ, որ ազատ չի։ Հա, ասենց սկսենք, հա, որ ազատ չի, նայեք ի՞նչն է հետաքրքիր։ Իրականում միշտ այն զուրախացրել ես վերջին շրջանում, որ մենք ունենք ահագին պատվերներ, որ գործարաններ, արտադրամասեր, նմանատիպ պատվերներ ունենք, որ ընկերությունները մեծանում են, զարգանում են։ Այդ շատ ինձ ուրախացնում է այդ հարցը։ Հա, դուք սկսում եք աշխատել իրենց հետ, իրենք փոքր են, հետո մեծանում են։ Հա, հետո
Իրա մասին գիտես, այդ ընկերության մասին գիտես, երբ որ սկսում ես արդեն ուսումնասիրել, իրանք փոքր գործարան ունեն կամ արտադրամասում են փոքր ինչ-որ վարձովտեղ, իրանք հասել են նրան, որ արդեն մեծանում են, տարածքում են արտադրական շենքեր, պահեստեր, սառնարաններ, կուլտուրա եւ այլն, հա։ Այս վերջերս ահագին մեծ պահանջարկ է թաունհաուսները, հա, թաղամասը բավականին զարգանում է, վերջին 1 տարվա ընթացքում 6 թե 7 թաունհաուս ենք մենք նախագծել։ Մեթալը մենք բան ենք պատահան։ Հա։ Հա։ Ահագին զարգանում է, ինչն է հետաքրքիր, կառուցապատողները, վաճառող ընկերությունները, երբ որ դիմում են, ընդհանուր սկսում են իրար հետ քննարկում է, ահագին հետաքրքիր կուլտուրա է ձևավորվում, որ միջավայր պետք է ստանանք, ոչ թե պետք է քառակուսի ստանանք, պետք է միջավայր ստանանք, բնականաբար մեր ընկերությունը, մեր ճարտարապետական թիմը եւս օժանդակում է, որ մենք ուղղակի չստանանք ինչ-որ տներ իրանց փոքր հողակտորներով, ստանանք թաղամաս միջավայր, որտեղ երեխաները իրար հետ շփվեն։ Այդ տաղավար կոչված է, բիսետկա, մարդիկ երեկոյան դուրս գան, իրար հետ շփվեն, խաղան, զրուցեն։ Այսինքն, եթե կառուցապատում մտնեն, այսինքն կենտրոնանան միջավայրեր ստեղծելու ուղղությամբ, էլ հա։ Միանշանակ միջավայր, որովհետև մենք ինչ փորձում ենք, այն պրոյեկտները, որտեղ մենք շեշտադրությունը դրել ենք ոչ թե քառակուսի ստանանք, այլ միջավայր ստանանք, միանշանակ տվյալ շենքի, թաունհաուսի վաճառքները մի քանի տոկոսով, մի քանի 30-40% ավելի արագ են իրացվում, քան մյուս տարբերակներով։ Ահագին հետաքրքիր փորձ կա նաև, որ հիմա պատվերների մեր երևի 40 կամ 50% Երևանից դուրս են, հա։ Հիմնականում ծավալվում են դեպի Աշտարակ, դեպի Պրոշյան, դեպի Ձորախպյուր, դեպի Ավան, Դուլյան, դեպի Արինջ ընկած հատվածով։ Երևանի մոտակայք, էլի։ Երևանի մոտակայքում, բայց ավելի շատ հյուսիս արևելք ընկած ավելի բարձր, հա, որտեղ այնտեղ կլիման ավելի նպատակահարմար, այնտեղ տեսարանը, հա, այդ կողմերից բավականին լավ տեսարանը, որ մարդիկ կարծես թե արդեն գնում են այդ կուլտուրային, ունենք պատվիրատուներ, ովքեր կենտրոնում անգամ իրենց բնակարանը վաճառում են, որ քաղաքից դուրս սեփական տուն սարքեն կամ թաունհաուսներում բնակվեն, կարծես թե այդ կուլտուրան սկսում է ձևավորվել, որ չկենտրոնանանք Երևանի կենտրոնի վրա, այլ տարածվենք, ու կաղագին տարածներ կա, եթե այդտեղ լինի կոմունիկացիաներ, հիմնական խնդիրը կոմունիկացիաներ է, եթե լինի կոմունիկացիաներ, բավականին հետաքրքիր կառուցապատում կունենան Երևանից դուրս։ Հա, հասկացա, այսինքն ուղղությունը դեպի ավելի շատ կոմֆորտն է դեպի գնում, էլի, եթե առաջ ուղղակի մի հատ սենս բնականան լիներ նորակառույց, թե կուզ ապրենք, հիմա արդեն գնում են դեպի ավելի կոմֆորտ, ավելի հարմար, ավելի հետաքրքիր, հա, նայեք, եթե տարիների ընթացքում ցենց վերլուծում եմ, գալիս եմ եզրահանգման, որ մարդիկ ավելի գերագետ են դառնում, ավելի ճաշակով են դառնում, հիմա նայեք, մարդիկ ավելի շատ են սկսել ճամփորդել, քան 10 տարի առաջ, քան 5 տարի առաջ։ Մարդիկ տեսնում են ու ուզում են իրենց կյանքի որակը ավելի լավացնել, ուզում են ավելի բարելավեն իրենց կյանքի որակը, դրա համար մարդիկ ուզում են առանձնանան, քաղաքից դուրս լինեն, գնահատում են մաքուր օդը եւ այլն, հա։ Նաեւ սոցիալական ցանցերը, Pinterest-ը, Facebook-ը, նոր ոճը, դիզայներական լուծումները, ինտերիերը, հարմարավետությունը մարդիկ սկսել են հասկանալ։ Իրականում, երբ որ հաճախորդները գալիս են մեզ մոտ, մեծ մասը, կարելի ասել 70-80%-ը բավականին լավ գաղափար ունեն, թե իրենք ինչ են ուզում, կոնկրետ հատակագծերի մասով, դիզայնի մասով, մենք էլ փորձում ենք իրենց օգնել ճիշտ ուղղությամբ հատակագծերը, ու շատ արագ ենք ստանում, հա։ 10-15 օրվա ընթացքում մենք հասնում ենք պատվիրատուի գրեթե պրոյեկտը փակել, նոմա արդեն տեխնիկական մասը։ Այսինքն պատվիրատուն տարեց տարի ավելի գրագետ է դառնում, ավելի ճաշակով է դառնում ու ավելի խստապահանջ է դառնում։ Այդ ամեն ինչը օգնում է, որ շուկան ավելի զարգանա, ավելի գրագետ դառնա ու պատվիրատուներին բավականին լավ product մատուցի, որոնք իրանք ակնկալում են, որոնք իրանք սպասում են։ Շատ լավ, Ալիք ջան, քո տեսանկյունից որնա, որ ոլորտները կա շինարարության, որ բանը, ժանաց ասես բոլորը, ստացիան համաձայնեցիր, բայց ավելի միջի ժամը շատ պահանջարկ ունեցող կան մնացածը շինարարության ոլորտում։ Դերականն այն ոնց է, եթե մենք Հայաստանում բացի աշխատուժից էլ հա, չէ, աշխատուժը իրա տեղին Հայաստանում, հիմա որ ամեն ինչը նորա զարգանում, հիմա շինարարական բումը, մենք բումի սկզբնա մասին ենք երևի, հա, ինչ որ ես չեմ մտածում, որ մեր ես մտածում բումը դեռ արջևում, հա, որովհետև Հայաստանի ես կայունացման ֆոնին Հայաստանի գրավչությունը որպես անշարժ գույքի ձեռքբերման վայր էլ ավելի ավելանալու, հա, նոր ընկերությունները ճանաչվում, նորեն ընկերությունները բանան, հիմա իրականում ես համաձայնեցի Նարեկի հետ, այն
հարցով, որ ոլորտներ նոր շինարական կառուցապատական ոլորտում նոր են կայանում։ Ցանկացած տեղ իրականում կարող ենք եւ իհարկե Հայաստանում հիմա բիզնեսի սերնդափոխությունը նաեւ տեղի ունենում, մտածելակերպի սերնդափոխությունը տեղ ունենում, հա, այն բիզնեսները, որոնք 90-ականներից ծնունդ էին, հիմա արդեն սերնդափոխություն, որոնք չեն սերնդափոխվում, արդեն շուկայից դուրս են մնում, հա, կամ ինչ որ հնացած մեթոդներով են, իսկ իրական պետք է փորձես հասկանաս, որ դու նախարարությունը դեղը շատ կա, դու որտեղ ես կարում բան ինչ-որ մի բան փոխես, հա, նույն ես որ նշեցինք ինչ, այսինքն շատ կարևոր է, որ դու քո գործի էքսպերտ լինես, նոր մեկի ինվեստորներ չենք էլ, այսինքն ես չեմ կա ինչ-որ մի ոլորտում այս պահին մեր բիզնես մոդելը այդ չի, որ ինչ-որ մի դեղ ներդրում եմ անում, ասում եմ դե լավ, այդ ներդրումը ասես զուտ թվերի վրա, կոմպի վրա հաշվում եմ, թե այդ ներդրումը բաղին չի դառնալու, մենք կոնկրետ մասնագետներ ենք, որոնք ամենօրյա բանը համ բիզնեսի հիմնադիրներ ենք, համ կառավարում ենք այդ ամեն ինչը, հա, ու շատ կարևոր է դու լինես առաջի քո աշխատողը, դու լինես, դու հասկանաս գործից, դու պատկերացում ունենաս, շատ հաճախ երբ որ նոր էի ես գործի անցնում, դեռ 14-15 թվականին, ես արեստավորներ կային, որ ասում էին, կուզես կապացուցեմ, էսա ճիշտ, կուզես կապացուցեմ, որ հակառակը ճիշտ է, հա, այդ ինչ էր նշանակում, այդ իմ համար կարմի լույս է, որ ես դրանը չեմ հասկանում, ինքը կուզե էստեղ ասի, հա, կուզի որտեղ ես լրիվ ուրիշ ոլորտից եմ եկել, հա, այսինքն միջազգային գործություն, միջազգային հարաբերություններ, հա, դրսում էի սովորում, եկել էի ես իմ պատկերացումներով, հա, մեկը իրականում այդ մարդը պրակտիկամ ճիշտ բան է ասում, որտեղ դու էքսպերտ չես, ուզում ես բան անես, հա, ու շատ կարևոր է դա էքսպերտի կարգավիճակը, հենց ունեցար դու էքսպերտի կարգավիճակը ինչ-որ մի ոլորտում, դու արդեն միանգամ հասկանում ես քո տեղը որտեղ է, շուկայում կամ մյուստեղ էլի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նա մի քիչ բան անենք էլի, քանի որ մեր ժամանակը քիչ է մնացել։ Նարեկ ջան, մի քիչ անձնական կյանքից ասա, ասենք օրինակ սպորտը ինչ դեր ունի քո կյանքում, ես օրինակ ես որպես մարդ, որ հակում ունեցող պրոպագանդա մանդատ սպորտը, այտենց այդ առումով ասեմ էլի, տեսնում որ թևնոց կա, հա, ինչ տեղ է հատկացնում, ընդհանրապես գործարարի համար ինչով է կարևոր սպորտը կամ անձնական կյանքը ընդհանրապես, էլի ինչն է կարևոր։ Նայեք, սպորտի մասին խոսեմ, ես միշտ սպորտի մեջ եմ եղել, միշտ փոքր 6 տարեկանից սպորտի մեջ եմ եղել ու չեմ պատկերացրել, որ մի օր սպորտով չզբաղվեմ։ Ապրելակերպը, ինչ է տալիս էդ, ինչ է տալիս։ Ինքնավստահություն, այդ սպորտի ժամանակ են մի ժամ, երկու ժամնա, որ կարում ես դու լրիվ թեթևանաս, դու կարում ես լրիվ հանգստանաս, կարաս ռելաքս լինես, ու միանշանակ այն, քանի որ շատ զբաղված ենք իրականում, նույն ժամանակա լինում, որ սպորտի չեմ գնում ու սկսում եմ ինքնաքննադատությամբ զբաղվել, որ խիչ ես գնում եւ այլն, ու իմ ֆիզիկական վիճակը ուղիղ ազդում է իմ բիզնեսի վրա։ Երբ որ ես առավոտ արթնանում եմ, գնում եմ առավոտ շուտ վազելու, սպորտով զբաղվելու, լողալ, հետո գալիս եմ գործի, ես ավելի թարմ, ավելի առույգ, ավելի պրոդուկտիվ եմ աշխատում, հա, իրականում ավելի շատ կուզեի զբաղվել սպորտով, քան հիմա զբաղվում եմ, այն որ ասում եմ, այս արանքը կանցնի, բայց հետո տեսնում ես, որ այդ արանքները մեծանում է ու դու խրվում ես անթատ գործի մեջ, նոր պրոյեկտներ ես մտածում ու ժամանակը սկսում ա հակառակ քեզ աշխատել։ Դրա համար ինչ եմ արել, գրասենյակում մենք ունենք առանձին սպորտ անկյուն, հա, այդտեղ տուրնիկ, բրուսիա, բոքսի տանձինք ունենք, սեղանի թենիս ունենք, շատ հետաքրքիր է սեղանի թենիսը, որովհետև մեր մոտ կան տարբեր տարիքային աշխատակիցներ, 18 տարեկանից մինչև 63 տարեկան, ու հիմնական ճարտարապետների, ինժեներների, երբ որ նստած են աշխատում, ընդմիշմանը կա մեր մոտ տենց չկա, այս ժամից այս ժամը պետք է աշխատես, ուզում ես սպորտով զբաղվել, ուզում ես դուրս գալ քայլի, ուզում ես գնա տուն, դեդլայները դու հասցրու, սպորտով միշտ զբաղվում ենք, անգամ գրասենյակում։ Գրասենյակում կան հեծանիվներ, երբ որ ես անձամբ ես գնում եմ հանդիպումների, միանշանակ նախընտրում եմ հեծանիվը։ Ու հեծանիվները կա, երբ որ աշխատակիցները գնում են հանդիպման, եթե նպատակարմեր են գտնում հեծանիվով գնան, հեծանիվով, այս ամառ պատրաստվում ենք առնվազն 1 բարձրունք հաղթահարենք, հա, թիմով լեռնագնացությամբ զբաղվենք ու HR մասնագետը արդեն ծրագիր է մշակում, որ տարվա ընթացքում 2-3 մեր համար նպատակ դնենք, 2-3 սար բարձրանանք ու դրոշը դնենք, մեր ընկերության ասես դրոշը դնենք ու դրանով համարենք այս բարձունքը հաղթարեցինք ու այդ արեցինք թիմով։ Ձորդ իմ համար սպորտը ուղիղ կապված է բիզնեսի հետ, ասենք եթե ես լավ մարզավիճակում եմ ֆիզիկապես, իրականում բիզնեսի մեջ էլ եմ լավ մարզավիճակում։ Աստուհա, կոմոդ ոնց ես զբաղվում ես։
Սպորտով ճշտած վերջի տարիներ, ես սպորտով զբաղվել եմ սկզբանե մինչև 18 տարեկան բոլոր սպորտերով համամասնակցել եմ, գնացել եմ ֆուտբոլի, ասենք ես ջավախից եմ, ջավախում եմ ֆուտբոլի, այդ մեր թիմում խաղացա եւ այլ եւ այլ, հետո բազմամարտի բազմակի չեմպիոն եմ եղել Հայաստանում, էլ Վրաստանում, էլ Ձեռի ուժի, էլ որսոր ասում են, ուսանողական տարիներին ակտիվ զբաղվել եմ սպորտով, բայց հիմա չեմ էլ հասցնում իրական, ես երևի թե ես մեկ էլ երևի ազատնա, որ բան ռեկորդ ենք սահմանել, աբոնեմենտ վերցնելու չգնալու, Ռիբոքում վերցրեցի մի տարով, հա, այնտեղ գցում ենք էլի, իրեք ամիս գնացի, էլ չգնացի, հիլսում վերցրեցի, հետո ընդհանրապես չգնացի, հետո հիմա էլ տեղեք համոզում եմ ուրիշ տեղ վերցնեմ, ուրիշ տեղ չգնացի, այս տարի ուր չգնանք, իրական, բայց ինչ վերաբերվում է մի քիչ ավելի ակտիվությանը, հա, այսինքն որ ասեմ սպորտով զբաղվում եմ բարբարով, չէ, բայց ինչ որ սպորտային ակտիվություն կամ ֆիզիկական ակտիվություն ցուցաբերում ենք ընկերությունում ունենք այդ հեծանիվներ, ամեն օր քշում եմ համարյա, վարում եմ պրոֆեսիոնալ կամ անգամ սիրողական մակարդակին չեմ զբաղվում, բայց իսկ ինչ վերաբերվում է բիզնեսի, որ լավ մարզավիճակում կամ լավ առավոտյան այդ դրամատությունով ուղիղ ազդեցություն ունի բանի բիզնեսի վրա, այդ համաձայն եմ, ուղղակի միշտ չի որ ստացվում է, որովհետև հա մեկ էլ բիզնեսում ընդհանուր գործնեության ընթացքում խնդիր առնում, դու չես կամ ժամը 1-ին քնես, որ ժամը 7-ին հելնես, էլի, այսինքն բայց ինձ թվում ամեն դեպքում առաջնահերթության հարց է. Երևի, հա։ Եթե առաջնահերթություն տեղադրես, հաստատ կհասնես, էլի, որտեղ մենք մտածում ենք Հայաստանը հասնեմ, այստեղ հասնեմ, նոր սկսեմ, այստեղ հասնեմ, նոր սկսեմ։ Բայց ինքը օգնում է հասնել։ Ամսի 1-ից 2 շաբթի օրվանից։ Այսել ասես։ Երևի թե ինչ-որ մեր համար խուսափելու կամ ինչ-որ մի ես իրական չեմ ասում, որ իրական չեմ հասցնում, որովհետև իզնից զբաղված մարդիկ են սպորտով զբաղվում եւ իզնից ավելի բան, հա։ Բայց երևի թե սկսում ես գնալ արդեն հունի մեջ, ես օրինակ կոവിഡ്ի շրջանում չգնաց եղածին ժամանակը, չէլ կարում այո, բայց հենց ինձ ստիպեցի առաջի մի շաբաթը գնացի, վերջ արդեն հունի մեջ ընկա, հիմա արդեն չեմ նկարում չգնամ, դարձել է հակառակը, էլի, այսինքն այդ բանն էլի, ոնց որ պետքա հունի մեջ ընկա, հենց հունի մեջ ընկա, փորձելու եմ, փորձես է, փորձելու կունե լողի բան, սիրողական մի բան, հասկանալու է, շատ լավ, մեր ավանդական հարցը Մանթաշյանցի թեմայով, Նարեկը համեմատաբար նոր է, Ալիկը հիմնադիրներից ամենաառաջորդվանից, մի 3-4 ամիս չէ, երևի թե ավելի քիչ։ Չէ, շատ։ Իմ Ամերիկա գնալուց առաջ էր փետրվարին, չէ՞, ո՞ր փետրվար։ Քառում են ժամանակը։ Հա, 5-6 ամիս, լավ։ Ինչ ընդհանրապես ինչ դեր ունի նման համայնքը, ինչ կարծիք ես ու անձամ քեզ ինչա տալիս, ինչա տա բդ։ Երկու ասպեկտ ունի, հա, մեկը անձնական, մեկը գործնական, հա։ Անձնականից գամ, որովհետև ես Մանթաշյանց ակումբ երբ որ ցանկանում եմ մտնել, հա, իմ ամենամեծ ակնկալիքը դա շփումն է, networking-ներ, որովհետև իրականում ես ոլորտի մեջ, բիզնեսի մեջ այնքան ես խորանում քո ոլորտի մեջ, որ կողքերը չես նայի։ Ինձ հետաքրիր թե ուրիշ ոլորտներում ընդհանրապես ինչ հա տեղի ունենում, մարդիկ ինչով են զբաղվում, ինչ բիզնես գործիքա կազմեն կիրառում իրանց բիզնեսի մեջ, հա, ամենա առաջնայինը դա էր։ Ճիշտ ասած, իմ ակնկալիքները լրիվ արդարացան, ունենք 10-րդ խմբեր, կոնկրետ իմ 10-րդ խմբում շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, որովհետև եթե ամեն մեկս ինչ-որ բիզնես խնդիր ենք ունենում, մենք հանդիպում ենք ու այդ խնդիրը լուծում ենք, 2-3 անգամ կոնկրետ 10-րդի շրջանակներում իմ բիզնես կոնկրետ լոկալ խնդիրը լուծվել է, վերջի անձնական առումով նաև վերջին նախավերջին 10-րդի ժամանակ մենք խոսում ենք առողջությունից ընդհանուր, մենք 10-րդը որոշեցինք, որ այսօրվանից ապրում ենք առողջ։ Արդեն 1 ամիս է, թե մի քիչ ավել, մենք 10-րդով հիմնական մասը գազավորված ըմպելիքներ, հաց, շաքար հանել ենք ընդհանրապես։ Այդ անձնական մասով ասեմ, ու այդ շրջաններ, որ իրոք է սպորտի չէ, որն է, մոդերատորով է, խոսրովը, հա, լավ կպած անում եք անդիպում, հա, հա, միլուս է։ Ու շատ հետաքրքիր է, եթե ինչ-որ մեկս հարց ունի, խնդիր ունի, մի ընտանիքի պես հավաքվում ենք ու այդ խնդիրը լուծում ենք, հա, այլ տրեյնինգներ, շատ հետաքրքիր տրեյնինգներ, որ ահագին բան եմ սովորել ու այդ բիզնես մոդելները ես անձամբ կիրառել եմ իմ բիզնեսի մեջ ու կարելի ասել որոշ դեպքերում ինքը հաջողվել է բիզնես առումով ունենք հետևյալը, 6 ամսվա ընթացքում երևի 3 թե 4 իրականացված
արդեն նախագիծ ունենք ու ընդհանուր պրոցեսի մեջ, հա, եւ ես եւ մեր ընկերությունը պատվիրել որոշակի ծառայություններ եւ մեզ են պատվիրել որոշակի ծառայություններ ու բավականին հեռանեկարային։ Ինձ ի՞նչն է դուր գալիս այս ամեն ինչի մեջ, երբ որ հանդիպում ենք իրար Մանթաշևի շրջանակներում, այլ պատմելու ընկերությունը ներկայացնելու ոչ մի խնդիր չկա, այսինքն եթե Մանթաշևի անդամը, Մանթաշյանցի անդամը գալիս է մեր ընկերություն կամ մենք ենք գնում, ես տպավորություն ունեմ, որ 1000 տարվա ծանոթ ենք, որ ասում որ զանգում ասում է անգերս գալու է տնավարի կենտրոնից, արդեն տենց հարազատ, էլ չեմ ասում ներքին այդ իրար հանդեպ հարգանքը, իրար այդ զեղչային համակարգը, որ կարող ենք մաքսիմալ անենք ու իրականում վերաբերմունքը մեկս մյուսի հանդեպ, երբ որ երկուս էլ Մանթաշյանց ենք, թեկուզ սրճարանում իրար տեսնում ենք, եւ որ ջերմ բարվում ենք, հարցնում ասում ով վեր, ասում ես մեր Մանթաշևից է, այդ ամեն ինչ, այդ հպարտությունն է քեզ տալիս, որ մենք մի թիմ ենք, մի ընդհանուր գաղափար ունենք, որ կարում ենք միավորվենք դրա շուրջ ու ունենք ամբիցիոս ծրագրեր, որը մոտ ապագայում իրականացնելու ենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, Ալեքսյան, ինչ կասես դու։ Ես ինձ համարում եմ Մանթաշյանցի հիմնադիր հայրերից մեկը, իրականում ես կարում մեր ի սկզբանե տպավորություն, ակնկալիքներն ու տպավորություններն է, հիմա 3 տարի հետո ամփոփ ենք, հա, ոնց որտեղ էինք, ուր հասանք, ոնց էինք պատկերացնում։ Իրականում մենք հիշում եմ առաջի քննարկումները խորհրդի նստով, խորհրդի շրջանակներում մենք ինչի մասին էինք խոսում, հիմա ինչի մասին ենք խոսում ընդհանրապես, էլի այն ժամանակ ռիսկը մեծ էր, որ ինքը նախ ոչ մի բան չի դառնալու, հա, որովհետև շատ ռիսկային էր, այս չկա նմանատիպ կոնցեպտ, կային, առաջին էինք մենք, հա, մենք առաջին էինք նմանատիպ, բան կային մեծ խոշոր, ասենք ենթադրենք ինչ-որ պատմություն ունեցող որտես միություններ, որոնք իրականում մի քանի հոգու բան էր, չէ՞, սենց կարուսներ էին, ինչ-որ մեկի անվան հետ կախված, ու հետո այդ անվան հետ էլ կորում էին կամ չէին կորում, մենք մտածում ենք ոնց անենք, հերթականը չլինենք, բան իրականում ինձ թվում է ստացվավ այդ ամեն ինչը, իր հիմա Մանթաշյանցի ամենամեծ ձեռքբերումը այդ միջավայրն է, որը ինքը տալիս, այսինքն միջավայրի մեջ ինքը մտնում են այդ բիզնես միջավայրը, որ մարդկանց մոտ արդեն լրիվ ուրիշ կատեգորիայի հարաբերություններ են ձևավորվում, հա, ինքը եւ բիզնեսմենների ակումբ, հա, այսինքն մենք ոնց է, ես չէի պատկերացնում, որ հիմա ոնց է սպորտին չէի, չէ, ես ասում սպորտի ժամանակ չկա, ես չէի պատկերացնում, որ ինչ-որ մի բան կնե դրա ժամանակը կքննեմ, էլի հիմա նախապատվության հարց է, հիմա Մանթաշովը այնի տեղն է դարձել, որ մենք հա ուզում ենք ժամանակ, հա, որովհետեւ ինքը դարձել է այդ ամենը, ինչ անդամների, այս կազմակերպչական իհարկե քո շնորհիվ մենք հասել ենք նրան, որ ինքը ինչ-որ մի արդեն բիզնեսմենների մի level է, էլի, այսինքն դու եթե Մանթաշովի անդամ ես, դու արդեն պարտավորեցնող ես քեզ մի քանի մի շարք հարցերում, հա, եթե դու Մանթաշյանցի անդամ ես, ուրեմն դու պետքա չեմ կոդեքսի նման, հա, դու պետքա ազնիվ լինես, դու պետքա ընկերասեր լինես, դու պետքա պատասխանատու լինես, դու պետքա, այսինքն որովհետև ինձ թվում է, եթե ես որ հիմա մի գործարք եմ անում, ինձ թվում է 170 Մանթաշյանց ականներով նայում են ինձ, թե ես ինչ եմ անելու, ես ոնց եմ պահելու, ոնց իրականց ան ինքը մենք ոնց ենք չէ պատկերացնում, առաջացնում են Հայաստանի ինչի ներդրում չեք անում, ասում են դե այնտեղ գցում են, չեն անում եւ այլ եւ այլ, հիմնական սփյուռքը հայերի մոտեցումն է, իսկ հիմա ասենք ով կպատկերացնի, որ Մանթաշովականներից մեկը կարա ինչ-որ մի բան այն չանի կոորդինացիան մեջ, կարա ինչ-որ բան այն այն չանի, որ հենց բարձրացավ հասավ ինֆորմացիան տարածվեց, վերջին դեպքում բարձա, որ հիմա չենք իդեալական չենք, որ բան ընդհանուր մոտեցման պատասխանատվության հարցն է, հիմա ես չեմ ասում, որ Նարեկի պատուհանները ենթադրենք ես որ դրել եմ իդեալական սա, բան ինչ-որ խնդիրներ կան, հիմա մոտեցման խնդիրն է արդեն մյուսը, կամ որ Նարեկն իր ծառայությունների մեջ ասենք ինչ-որ մի բան կարող է, այդ պարզը, բայց որ ընդհանուր արդեն մեր մոտ վստահությունը այդ է, որ եթե այս մի ոլորտի նախագծման բանից գործունեմ, ես չեմ նայում կողքերս, այսինքն Արեկն է, ուրիշ տարբերակ չենք նայում։ Կարճ առաք։ Մեր համար ինքը արդեն թե մարդկային level-ը, թե բիզնեսի level-ը, թե բիզնեսմենի level-ը, իսկ այն մենք լավ գիտենք մյուսներ, որ ինչ էլ որ թերություններ կա, ինքնամաքրվում ենք, փորձում ենք առաջ հասկանանք այդ ամեն ինչի պատճառները եւ հետեւանքները, ու շատ հաճախ էլ Մանթաշյանցում նարեկը կարող է եւ չի մնա, շատ մարդիկ կային, որ հիմա չկան, որտեղ հա ժամանակի ընթացքում իրանք չկարացան դրսեւորեն այս մեծ ընտանիքի համահունչ, ինքան ընտանիք, հա,
Ինքը Գերդաստանը իր ավանդույթներով արդեն նոր ձևավորվող ավանդույթներ են ձևավորվում, ինչ որ ըստումա այդ մենք ես այդ համատականը կարամ անեմ, իսկ մյուսն էլ իրականում այս մթնոլորտը որ կա մանթաշորանցի մեջ, ինքը բիզնես, իմ բիզնեսում լավ ամեն ինչ մթնոլորտ ծածենք, բայց բիզնեսում չասեցինք։ Հիմա վերջի 3 տարում իրականում ես երագի քարագի աճ եմ ունեցել։ Հիմա ճիշտ է մի քիչ որ էգոիստ լինեմ, դե գասեմ իմ շնորհիվ էր բաման, բայց իրականում չէ, այս մթնոլորտի մանթաշյանցի թեկուզ կապերի, թեկուզ ընդհանուր բիզնեսի, հիմա նստում ենք Նարեկի հետ, ինքը մի բան ասում է կամ մյուս բանը, բիզնեսի ընդհանուր առողջացում, մենք բիզնեսի մասին ոչ մի տեղից ինֆորմացիա չունենք, բացի այն որ ստեղից մենք մեր բիզնեսը գիտենք ու ոչ մեկի բիզնեսը էլ չգիտենք։ Այստեղ 170, 180, այս մենակ Հայաստանի մասին է խոսքը։ Իդեպ լավ նորություն ասեմ, այս մեր հետ Մանթաշյանց համաշխարհային բիզնես ֆորում, ուզում եք անունը դեն սպոնսոր դնեք, Մանթաշյանց համաշխարհային բիզնես ֆորում, որ տարին մեկ անգամ լինելու է, հիմա հուլիսի 2, 3, 4, 5-ին ենք անելու ու այդ ժամանակ մեզ հյուրեն գալու, ասենք 28-ի Մոսկվայից են գալու մեր գործարարներ, մոտ 15-28-ի Կրասնադարից են գալու, Ամերիկայից են գալու այս գործարարները, մեր ակումբի արդեն գործարարներն էլի, հիմա պատկերացրեք, հիմա Մոսկվայի մասնաճյուղը 6 ամիս առաջ են բացել, 28-ի սպայն հավեսա, մի տարի հետո 58-ի պետք է գա անդեից, 58-ի կգա, 58-ի կգա Կրասնադարից, 58-ի կգա, չգիտեմ, Լոս Անջելես, հետո ստեղից, ընդեղից, ամբողջ աշխարհով գործարարներ քաղաքը մի location-ը, մի կետում Հայաստանում։ Ես ասեմ, նույն Մոսկվայի մեր մանթաշական ընկերների հետ որ շփվում ենք, ես էլ ընկերներն ու որ մտել են արդեն բան, իրանք իրականում էլ ավել ուրիշ պատկերացումներ ու բաներ ունեն, ասես մանթաշյանցի նկատմամբ էլի, որ իրանք էլ լրիվ ուրիշ էմոցիաներով են նայում էլի, իրականում այդ մեծ ուժը մեծ ընտանիք վերցնա։ Հա, ընդհանրապես արևմտյան մոդելով ենք մտածում, որ կարևորը պետությունն է, կարևորը պայմանագրերն են, կարևորը բանը, չէ՞, զույգ համագործակցության առը, համագործակցության առը, չէ՞, ոնց որ արևմտյան մոդելը, բայց արևելյան մոդելը ուրիշ բան ասում, ասում, կարևորը ցանցերն են, կարևորը կապերն են, կարևորը ձերսեղումն է։ Ու այդ մինչև հիմա է աշխատում, մինչև հիմա Իսրայելում գործող աշխարհանա մեծ, օրինակ Ադամանդի բիրժային բոլոր գործարքները կնքվում են ձերսեղումով։ Միլիոնավոր դոլար, 100 միլիոն դոլարի գործարք կնքվում ձերսեղումով, ինչու՞, որովհետև գործում է ցանցը, Ադամանդա գործների ցանցը կա, որ եթե հանգստում եք ինչ-որ խախտում արեց և արեց, ինքը պատժվի։ Հիմա այդ նույն ցանցի համակարգը ընկած է ակումբի, բիզնես ակումբի հիմքում ու մեր չէ ընդհանրապես սենց նման տիպ ակումբների հիմքում ընկած, որ ցանցը չին շրխում, որ ավելի քիչ արդյունավետ է, քան պետական համակարգ կամ և այլն, չէ, իրենք են բավական մեծ արդյունավետ ու մեծ ծախսանք շատ կարևոր է դիտակցել, մենք հիմա ոնց որ այդ հզոր այդ ցանցը պետք է ստեղծենք համաշխարհային։ Շնորհակալ եմ ընկերներ, շատ-շատ հետաքրքիր օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեր մանթաշյանական զրույցներն էին, հերթական մանթաշյանցի անդամներ Ալիկը Պասենցյան, անդամ և համահիմնադիր և Նարեկը, խոսում ենք շինարարության ոլորտից, շինարարության բիզնես թեմայից, գրանցեք Ալիքին, սեղմեք զանգակի վրա, որ ստանաք մեր նոթիֆիկեյշնները, հաջորդ վիդեոների մասին, շաբաթ մեկ վիդեո մենք կտեղադրենք, կիմանաք, կլսեք մեր մանթաշյանցականներին, կճանաչեք իրենց մի քիչ ավելի լավ, քան այս, այդ շատ-շատ կարևոր մեր միսիաներից մեկն է, որ գործարարության ու գործարարներին ավելի լավ ճանաչեն մարդիկ, բոլորը ավելի լավ ճանաչեն ու ավելի լավ հասկանան գործարարության ոլորտը, որովհետև այդ ոլորտում կարծում եմ հասկացածություն և ընկալումները սխալ են մեր հասարակությունը, ցավոք սրտի։ Այսքանը այսօրվա համար, շնորհակալություն և հաջողություն։ Շնորհակալություն, Վարդան ջան։